Այս օրերին միջազգային հեղինակավոր լրատվամիջոցների կողմից ակտիվ լուսաբանվող թեմաներից մեկը Հռոմի սրբազանքահայնապետ Ֆրանցիսկոսի Հայաստանյան այցն է։ Բրիտանական Daily Mail Պարբերականը կաթոլիկների հովապետի Երորիա այցի ամենաուշագրավ պահերնի մի է բերել, ներկայացնելով ուշագրավ ֆոտոշարք։ Բրիտանական աղբյուրը լուսանկարներով անդրադարձել է Հռոմի Պապի նոթանավակայանում դիմավորելու արարողությանը, նրա սուրբ Էջմիածին կատարած այցելությանը, Գյումրիում մատուցած պատարագին, Երևանի Հանրապետության հրապարակում կայացած միջեկեղեցական աղոթքին, Նոյան Տապանի փոքրիկ կրկնօրինակ Ակի շուրջ ստեղծված ուշագրավ բեմականացմանը։ Աղբյուրը նաև անդրադարձել է Պապի խորվիրապ կատարելիք այցին, հիշեցնելով, որ Վանքը Հայաստանի ամենասրբազան վայրերից մեկն է ու գտնվում է հայ-թուրքական Փակ սահմանի մոտ։ Թեմային անդրադարձել է նաև Ալ-Ջազիրա միջազգային հեռուստաընկերության կայքը գրելով. Հռոմի սրբազանքահայնապետ Ֆրանցիսկոսն ով այս օրերին պապական այցով գտնվում է իրիսկ բնորոշմամբ աշխարհի առաջին քրիստոնեական երկրում Հայաստանում, կոչ է արել Հայաստանին ու Թուրքիային մի կողմ դնել տարաձայնություններն ու ջանքեր գործադրել խաղաղության հասնելու համար։ Թող Աստված օրհնի ձեր ապագան և Հայաստանի ու Թուրքիայի ժողովուրդների հաշտության ուղու վրա կանգնեցնի և թող խաղաղությունն հաստատվի նաև Լեռնային Ղարաբաղում, ասել է Պոնտիֆիկոսը։ Արաբական աղբյուրը նկատում է, որ Հռոմի սրբազան քահանայապետի այս խոսքերից հետո բոլոր հավաքվածները բարձր ծափահարել են։ Այնուհետև Ալ-Ջազիրան հիշեցնում է, որ ավելի վաղ Պապնի լուրը աշխարհի հայտարարել է, որ հայրը 20-րդ դարում ցեղասպանության ենթարկված առաջին ժողովուրդն են։ Բրեքզիտի բոլորի համար անակնկալ արդյունքներն հավակնում էին մթագնել Հռոմի Պապի պատմական այցը Հայաստան։ Շատերը կարծում էին, որ Եվրամիությունը լքելու բրիտանացիների որոշումն իր համաշխարհային նշանակությամբ հետին պլան կմղի Պապի ուխտագնացությունը դեպի առաջին քրիստոնյա երկիր, մանավանդ որ նախապես հայտարարվել էր, որ Պապը Հայաստանում չի արտասանելու ցեղասպանություն բառը։ Բայց Ֆրանցիսկոս առաջին իր առանձնահատուկ բնավորության համաձայն գտավ միջազգային լրատվամիջոցներին իր այցի վրա բևեռելու ձևը, առաջին օրնիսկ շեղվելով նախապես պատրաստված և տարածված տեքստից։ Հայաստանի նախագահին և դիվանագիտական կառույցներին ուղված նախապես տարածված խոսքում Ֆրանցիսկոս Պապն արտասանել է մեծ եղեռն հայերեն արտահայտությունը, սակայն ավելի ուշ իր խոսքում ավելացրել է այդ ցեղասպանությունն արտահայտությունը, խոսելով անցյալ դարի աղետների ցավալի չարիքից առաջին աղետի մասին։ Հռոմի Պապի ելույթին անդրադարձել է Reuters-ը։ Հռոմի Պապը արտասանեց ցեղասպանություն բառը Հայաստանում, Հռոմի Պապը դատապարտեց ցեղասպանությունը, վերնագրերով հրապարակումները դարձան այնպիսի լրատվամիջոցների գլխավոր նորությունները, ինչպիսիք են New York Times-ը, The Wall Street Journal-ը, ABC News-ը, Associated Press-ը, BBC-ն, La Presse-ը, Bild-ը, Spiegel-ը, Interfax-ը, Gazeta-ն և տասնյակ այլ լրատվամիջոցներ։ Պարբերականները նաև նկատում են, որ Վատիկանի առաջնորդը ցեղասպանություն բառն օգտագործել է Թուրքիայի նախագահ Էրդողանին զայրացնելու նպատակով։ Հիշատակում են, որ նախորդ տարի Վատիկանում հայ ցեղասպանության զոհերի ոգեկոչման արարողությունից հետո Թուրքիան հետ կանչեց իր դեսպանին Վատիկանից։ Ցեղասպանություն բառը նորից արտասանելու և թուրքական իշխանություններին զայրացնելու մասին գրել են գրեթե բոլոր թուրքական պարբերականները՝ Դեմոկրատ Հաբերը, Դիքենը, CNN Թուրքը։ Թուրքական Սոնդակիկա լրատվական կայքի փոխանցումը Թուրքիայի փոխվարչապետ Նուրեթին Ջանիկլին լրագրողների հետ զրույցում մեկնաբանել է Հռոմի Պապի կողմից Հայաստան կատարած այցի ժամանակ ցեղասպանություն բառը զրի արտաբերումը։ Դա օբյեկտիվ հայտարարություն չէ, դա անհամատեղելի է պատմական իրողությունների հետ, այդ մասին տեղյակ է յուրաքանչյուրը, բոլորս համայն աշխարհը, նաև հայերը։ Բնականաբար Պապի կողմից նման հայտարարություն անելը մեծ դժբախտություն է։ Որոշ ժամանակ առաջ նման որոշում ընդունել էր Գերմանիայի խորհրդարանը, այդ ժամանակ ամենացավալի վկաներից մեկն էլ Գերմանիան էր։ Օսմանյան գլխավոր շտաբի պետը գերմանացի սպահ էր, նրանց գրառումներում որևէ կերպ չի հիշատակվում ցեղասպանության մասին, անհնար էր տեղի ունեցածը որակել որպես ցեղասպանություն, հայտարարել է Թուրքիայի փոխվարչապետը։ Արմինե Ավետիսյան, առաջին լրատվական։